Amanorin întârâc, norarara can luptum neș Dalma Garden Mallum. Aisuhet Dalma Garden Mall ai telelist zesc dima voren iev corecțen mali norocna can nerem. Dalin iev malin. Bazma funcțional ais robot nere voci mien că șarjen xanut nerev u că hagorten bazum norutiun ner. Ailev că ierken zes hamar că patmen darber patmutiun ner. Înș pes naiv cocnen cogm noroșvel tegan cum. Patzi ne anins vor idenț ecrani mijotza fenale avret alber corte xutzenanel nevel car patvidel medicai cum înș vor informația pentru elevailen. Ամենակարևոր ֆունկցիան, որը անում են, դա օգնելն է հաճախորդներին, որ իրենց կյանքը հեշտանա։ Dalma Garden Mall-ի թիմը անչափ կարևորում է շրջակա միջավայրի պահպանության ոլորտում իրականացվող ծրագրերը։ Ապա ցույցը մոլում արդեն իսկ մի քանի ամիս տեղադրված աղբի տեսակավորման համար նախատեսված 20-ից ավելի թափոնամաններն են։ Տարվա ընթացքում Dalma Mall-ը հասցրել է իր հաճախորդների համար բազում միջոցառումներ իրականացնել։ Ամենահիշարժաններից մեկն էլ Սևուրփաթի օրը մեկնարկած անակնկալ ֆլեշ մոբն էր, որը հաճելիորեն զարմացրել է բոլոր այցելուներին։ Ոչ ոք չէր սպասում, որ հիմա անակնկալ է լինելու, եւ հանկարծ երաշիշը դուրս է գալիս իր թմբուկով եւ սկսում է նվագել Ռավելի բոլերոյի առաջին նոտաները, եւ հետո միանում է Թոփչյանը եւ ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ միասին այստեղ ունեցանք մոտ 9 րոպեանոց հրաշալի մթնոլորտ։ Կազմակերպչական թիմը այսքանով չի սահմանափակվում եւ պատրաստվում է անակնկալ ամանորյա համերգային ծրագրի այցելուներին տոնական անմոռանալի ժամանակ ապահովելու համար։ Դեկտեմբերի 23-ին մեզ մոտ երեկոյան երգելու է Տավուշի թեմի Տալույս երգչախումբը։ Շատ գեղեցիկ ու շատ լավ համերգ է լինելու, անվճար է լինելու, մարդիկ կարող են բոլորը գալ երեկոյան ժամը 6-ին եւ վայելել։ Ոչ պակաս ուրախալի փաստ։ Dalma Garden Mall-ում լուծվել է նաեւ ավտոկայանատեղի խնդիրը։ Մոլում աշխատանքներն ու նորարար լուծումները կլինեն շարունակական։ Թիմը իր ամեն նոր ծրագրով փորձում է գերազանցել նախկինում իրականացրածները։ Svetlana Avdishyan, Vahan Guloyan, Jamal Ratvakan.